Օրեր առաջ Star News-ը հայտնել էր այն մասին, որ դերասան, երգիչ Կարեն Ասլանյանը վիրահատության է ենթարկվել։ Արդեն այսօր Կարեն Ասլանյանը անդրադարձել է իր վիրահատությանն ու հետվիրահատական ընթացքին։ Դերասանը ակնարկել է, որ ինքը բարիատրիկ վիրահատության է դիմել, այն է՝ վիրահատական միջամտության արդյունքում նիհարելու փորձը։ Առաջարկում ենք լսել դերասանի խոսքը։ Հավելենք նաև, որ շաբաթներ առաջ լույս աշխարհ եկավ Կարեն Ասլանյանի դուստրը։ Այդ մասին և ոչ միայն Կարենը նաև խոսել էր սոցիալական հարթակներում։ Ներկայացնում ենք տեսանյութերը։ Ժողովուրդ ջան, ինձ ոնց տենում եք, տեսքիցս լավ եմ, ընթացքի մեջ եմ, վիրահատվել եմ գրեթե մեկ շաբաթ առաջ, 6 օր առաջ։ Ընթացքը նկարահանում եմ, ժամանակ անց կտեսնեք ինչ արդյունքներ կունենամ, ինչի եմ գնացել ու ինչ եմ արել։ Էն որ այս պահին դժվար է շատ, բայց համ էլ շատ երջանիկ եմ, որ լավ է լինելու, դրա համար ասում եմ մի քիչ էլ սպասեք։ Ասում է Ասլանյան возвращается։ Ժողովուրդ ջան, ուրեմն մի խնդիր ունեմ, որը արդեն 2 տարի է ինձ հետ է, ուզում եմ քաշ գցեմ, ու ամեն անգամ, երբ ես արդեն ընկնում եմ հունի մեջ, կամ ամանոր ա գալիս, կամ ամուսնանում եմ, կամ փոքրիկս ա ծնվում, ուզում եմ ասեմ, այս անգամ 2 օրից, 2 օր էլ մի քիչ թեթև լինեմ, այսինքն ազատ գրաֆիկով սննդակարգի, Վլադի հետ էլ էի խոսում, բոլորի հետ խոսում եմ, շփվում եմ, ասում են ախպերս, в общем, սենց, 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 բայց միակ տարբերակը քաշից ազատվելու, միակ տարբերակը նպատակին հասնելու դա դեպի նպատակը գնալն է։ Այսինքն, եթե դու գնում ես դեպի նպատակը առանց խոչընդոտի, առանց վարանելու, առանց մտածելու, որ չի ստացվի, չկա բան այս կյանքում, որ չի ստացվի, պետք է հավատաք ձեր ուժերին։ Ես ձեզ եմ խոստանում այսօր, այսինքն Հարությանը, իմ ստորին մինիմում 30,000 մարդ ա նայում ստաբիլ, ու ես վստահ եմ, որ դուք ընդամենը մի քանի ամսից կտեսնեք լրիվ ուրիշ Կարենի։ Վերջին շրջանում Կարեն Ասլանյանը բավականին պասիվ է սոցիալական հարթակներում։ Միայն ամիսներ առաջ նա նշել էր, որ հարսանիքից հետո որոշակի ավելորդ քաշ է հավաքել, սակայն նա ինքն իր վրա կաշխատի և կրկին նրան, իր սիրելի հեռուստադիտողը կտեսնի էկրաններին։ Բարի կեսօր, սիրելիներս, անկեղծ ասած ձեզ շատ եմ կարոտել ու այս ընթացքում, այս եթերային դադարի ընթացքում ես բազում հարցերի լուծումներ տվեցի, կարգավորեցի անձնական կյանքս և ամենակարևորը հավաքեցի ավելորդ քաշ, որից սկսում եմ ազատվել, որովհետև պետք է սկսենք նախագծեր, հեռուստասերիալներ, 25 մասանոց ֆիլմեր, նշեմ հովանավորները և նկարահանման տեխնիկան ամբողջ ընթացքի մեջ է և արդեն կարծում եմ մոտ ամիսներ հետո եթերային դադարը կավարտվի և Ասլանյանը իր լավագույն ֆորմով, ֆորմեն դե գիտեք որն է, մարմնի կառուցվածքը կվերադառնա եթեր։ Նշեմ, այս ընթացքում շատ-շատ են եղել առաջարկները, բայց քանի որ ես պատրաստ չեմ եղել թե հոգեպես, թե ֆիզիկապես նկարահանվելու այդքան նախագծերից հետո։ Չնայած նրան, որ Կարեն Ասլանյանը մեծացել է ապահովված ընտանիքում, այնուամենայնիվ նա նշել էր, որ իր ընտանիքն էլ բավականին դժվարությունների միջով է անցել։ Իր հարցազրույցներից մեկում Կարենն անկեղծ ասել էր հետևյալը. «Մենք շատ-շատ դժվարություններով ենք անցել։ Նենց չի, որ մեր կյանքը հեշտ է եղել։ Իմ հայրը իր ամբողջ կյանքում աշխատել է ու հիմա էլ է աշխատում։ Ռուսաստանում ենք ապրել։ Ես իմ առաջին դասարանը գնացել եմ Ռուսաստանում, հետո տեղափոխվել ենք Հայաստան։ Դրանք իրականում սթրեսներ են վաղ շրջանում։ Բայց հայրս ամեն ինչ արեց, որ կարողանանք այստեղ մնալ ու իր երեխաները հայ մնան ու հայկական մենթալիտետով մեծանան։ Եթե անգամ մեր մոտ շատ վատ լինի, ես միևնույն է ասելու եմ, որ շատ լավ է, որովհետև ես երբեք ցույց չեմ տա իմ խնդիրները, ցույց չեմ տա, որ ինչ-որ բան վատ է։ Վատը ես իմ ընտանիքում, իմ ընտանիքի հետ կհաղթահարեմ ու ամեն ինչ կլինի լավ։ Ես լացող մարդկանց հոգեբանությունը չունեմ, ոչ էլ մեր ընտանիքը։ Եղել է պահ, որ մեզ մոտ այնպիսի վիճակ է եղել, որ մտածել ենք, ոնց ենք էս վիճակից դուրս գալու, բայց Աստված այնպիսի դուռ է բացել, որ ամեն ինչ լավ է եղել։ Երբ դու քո քրտինքով ես անում, երբ չես խաբում ոչ քո պետությանը, ոչ քո ընկերներին ու անում ես քո աշխատանքը, այդ ժամանակ Աստված օգնում է։ Ամենաբարդ էտապը եղավ, երբ սկսվեց ճգնաժամը, 2008-2009 թվականներին, երբ եղավ դոլարի տատանումը, իսկ մեր գործը միշտ կապված է եղել դրսի հետ։ Այդ ժամանակ դժվար փուլ սկսվեց։ Նման փուլ եղել է նաև 90-ականներին, ես 6-7 տարեկան էի, գնացինք Ռուսաստան, հետո հետ վերադարձանք։ Դերասանը շատ չի խոսում իր ընտանիքի մասին, սակայն հարցազրույցներից մեկում ընդգծել էր, որ իր կյանքի ամենակարևոր կինը մայրն է։ Մայրս ինձ համար մի ուրիշ աշխարհ է։ Մարդ, որին կարելի է սիրել ու երբեք չմտածել, որ կարող է սխալվես, որովհետև սերը մոր հանդեպ մի ուրիշ աշխարհ է։ Համենայն դեպս ինձ համար իմ իդեալը իմ մայրն է, անկեղծացել էր Կարեն Ասլանյանը։ Դե իսկ Star News-ն այս հոլովակի համար այսքանն էր առանձնացրել։ Ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի այլ հոլովակ առանց մեկնաբանության։ Լիքը երեխաներ։ Մենք բոլորով հավաքվել ենք այսօր Հայաստանից դուրս նշելու ձեր հարսանյաց տոնը, կիսելու այս ուրախությունը։ Ուզում եմ միշտ երջանիկ լինեք ու միշտ ուրախ, ոնց որ այսօր եք։ Աստված օրհնի ձեզ ու այսօրը ձեր միությունը։ Շնորհավոր։ Շնորհավոր։